ինչպես եք որպես կանոն ստացել տրանսպորտային միջոցի տեխնիկական զման կտրոնը։ Քաղաքապետարանն փողոցել եմ, վերցրել եմ։ Ոչ զննել եմ, ոչ նայել եմ, ոչ մի բան։ Գումարում ուզել եմ ստացել եմ։ Հա, 1000 ավտոյա մի անգամի ստացել ենք։ Միշտ օրինական եղանակով։ Արդյոք ձեր մեքենան ենթարկել եք տեխնիկական զննության։ Տեխնիկական զննության իմ մեքենան ես ինքս եմ ենթարկում, որտեղ ինձ այդ հաճելի չի անսարք մեքենայով աշխատելը։ Այո։ Ոչ, 1000 ավտոյա։ Այո, անշուշտ։ Իհարկե, ինքս գոնե ամտանգության նկատառումներից ելնելով, պարտադիր ամեն տարի նույնիսկ 6 ամիսը մեկ ենթարկում եմ տեղ զնության։ Տեղյակ եք, որ համայնքների վարչական շենքերում, ապահովագրական ընկերություններում, տեղ զնման կետերում մինչ այս տրամադրել են կեղծ տեխնիկական զնման կտրոններ։ Չէ, դրանից տեղյակ չեմ։ Ես վերջում լսել եմ դրատվամիջոցներով։ Չէ, խաբար չեմ եղել։ Կարդացել եմ մեդիաներում, այո։ Տեղյակ եմ, այո, լրատվամիջոցներից տեղեկություն ունեմ։ Չեք կարծում, որ տրանսպորտային միջոցի տեխնիկական զնման գործընթացը վերածվել է սովորական հարկահավաքության։ Կարծում եմ, լրիվ համամիտ եմ դրան, որ հարկահավաքը սա ոչ մի պրոֆեսիոնալ մոտեցում չկա այդ գործին։ Առաջներում հլը ինչ որ մտնում էին, տակը նայում էին, մեքենան զննում էին, ինչ որ գոնե թեթև ինչ որ բաներ նայում էին։ Այսօր հողոցներում ինչ մեքենա ասես աշխատում է ու ոչ մեկ պետական զնման տակ չի անցնում։ Դա տենց է, հիմա ամեն ինչն է տենց կարելի ասել։ Հա ինչ անենք, թողնի էլի։ Մի բան սխալա թվարկել են։ Անկեղծ ասած, հարկահավաքությունը գրեթե բոլոր ոլորտներում է, այնպես որ գոնե անձամբ ինձ համար ես չոր գաղտնիք չէր։ Ցավոք սրտի ոլորտային առումով ես կորումպացվածությունը բոլոր տեղերում կա։ Ուղղակի համապատասխան գերատեսչության մարմինները պիտի հավուր պատշաճի միջոցառումներ անցկացնեն, որ վերացնեն մանպաները։